Deluxe Banquet Hall-ը հրավիրում է դիմավորեք նոր 2012 թվականը Deluxe-ում, ողջ գիշեր ձեզ հետ կլինեն սիրված երգիչներ Արմեն Ալոյանը, Շիրազը և DJ Արաքը, շքեղ միջավայր, համեղ ավանդական կերակրատեսակներ, նոր տարվա անակնկալներ, երկբարձ ծնցություն, անսահմանափակ ալկոհոլային խմիչքներ, Deluxe Banquet Hall, մեր մոտ ու մեր հետ անցկացրեք նոր տարվա առաջին ժամերը, զանգահարեք, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։